Baksi, ulema nicia. Pohari nek zadin kat san baksi e kochur se skenja managakits kat sayo. Mandra masnele izier sistem ketaye. Hima uzume mandra darnal khagutsyan gortsntatsi et kapats hakaphastarknerin. Verchin shrjanum duk shat ek lsel haytarutyunner te Hayastani Hanrapetutyan samanadrutyuna parunakum e taratskayin panjner Ադրբեջանի նկատմամբ։ Ինչով է հիմնավորվում այս դրույթը, նրանք ովքեր փորձում են դա հիմնավորել, նրանով, որ օրինակ Սահմանադրության նախաբանում կա մասնակի հղում 1990 թվականի օգոստոսի 23-ին, այսինքն Խորհրդային Միության ժամանակ դեռևս ընդունված անկախության, Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագրին։ Հռչակագրում խոսվում է 1989 թվականի դեկտեմբերի 1-ի հայկական ԽՍ-ը եւ Լեռնային Ղարաբաղի միավորման մասին, հայկական ԽՍ-ը Գերագույն խորհրդի եւ Լեռնային Ղարաբաղի ազգային խորհրդի համատեղ որոշման մասին։ Թվում է, թե փաստարկը հիմնավոր է, բայց ես ուզում եմ ասել, որ հրճակագրի 5-րդ կետում օրինակ կներեք դման մանրամասների մեջ մտնելու համար, բայց շատ կարեւոր է, որ թեման, որը քննարկվում է կամ փորձ է արվում լայն քննարկման դնել, հասկանալի լինի առանցքային մանրամասներով։ Օրինակ Հայաստանի անկախության հռչակագրում ասվում է, որ Հայաստանի Հանրապետությունը իր անվտանգությունը եւ սահմանների անձեռնմխելիությունը ապահովելու նպատակով ստեղծում է Գերագույն խորհրդին, այսինքն պարլամենտին, ենթակա սեփական զինված ուժեր, ներքին զորքեր, պետական և հասարակական անվտանգության մարմինն է։ Սա ընդունվել է 1990 թվականի օգոստոսի 23-ին, ասելով, որ ոստիկանությունը, զորքերը, անվտանգության մարմինները ենթարկվում են խորհրդարանին։ Բայց երբ 1995 թվականին ընդունվել է Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը, այդ պահից եւ նույնիսկ դրանից առաջ է Հայաստանի Հանրապետության բոլոր ուժային կառույցները ենթարկվել են Հանրապետության նախագահին, իսկ 2015 թվականի սահմանադրական փոփոխություններից հետո ենթարկվել են, ենթարկվում են, գտնվում են կառավարության ենթակայության ներքո։ Ինչ է սա նշանակում? Սա նշանակում է, որ անկախության հռչակագրի դրույթները Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ արտացոլված են այնքանով, որքանով արտացոլված են տարածի եւ բառացի, ինչը նաև մեր իրավական կարգավորումների շատ կարևոր դրույթ է, որ մենք օրենքները, տեքստերը պետք է հասկանանք տարածի եւ բառացի։ Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ ոչինչ չկա, այն ամենի մասին, ինչի մասին փորձեն անում վերագրել Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը։ Սա էլ նոյեմբերի 9-ի երակոմ հայտարարության նմանությամբ այն դեպքերից է, երբ փորձ է արվում Հայաստանի սահմանադրությանը վերագրել մի բան, որը Հայաստանի Հանրապետության սահմանադրությունում գրված չէ եւ պարզապես չկա։ Եվ ընդհակառակը Հայաստանի Հանրապետության սահմանադրության 5-րդ հոդվածի 3-րդ կետը ասում է, Հայաստանի Հանրապետության վավերացված միջազգային պայմանագրերի եւ օրենքների նորմերի միջև հակասության դեպքում գործում են միջազգային պայմանագրերի դրույթները։ Սա էլ շատ կարևոր առանձնահատկություն է։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագիրը Հայաստանի Հանրապետության խորհրդանի կողմից վավերացնելու փաստնիսկ պիտի նշանակի, որ այդ պայմանագիրը չի հակասում սահմանադրությանը։ Վավերացման պահից այն ստանում է գերակայություն մնացած բոլոր հնարավոր օրենքների նկատմամբ, եւ սա մի գործոն է, որը նույնպես անպայման պետք է հաշվի առնել։ Բայց ուզում եմ արձանագրել, որ իրականությունը մի փոքր հակառակն է, իրականությունն այն է, որ Ադրբեջանի սահմանադրության մեջ կան տարածքային պահանջներ Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Սա ինչով է հիմնավորվում։ 1991 թվականին ընդունված Ադրբեջանի սահմանադրական ակտը ընկած է
սահմանադրության հիմքում Ադրբեջանի եւ դա արձանագրված է Ադրբեջանի սահմանադրության մեջ։ Սահմանադրական ակտը իր հերթին հղում է անում եւ բխում է համաձայն սահմանադրական ակտի 1918 թվականին Ադրբեջանի առաջին հանրապետության ստեղծման հռչակագրի հիման վրա։ Այսինքն, սահմանադրությունը հենվում է 1991 թվականին ընդունված պետական անկախության ակտի վրա, պետական անկախության ակտը 1991 թվականին ընդունած հենվում է 1918 թվականի անկախության հռչակագրի վրա։ Իսկ անկախության հռչակագրում 1918 թվականի ասվում է, որ Ադրբեջանը Ադրբեջանի տարածքներ են համարվում արևելյան եւ հարավային Անդրկովկասը եւ ավելին։ 1919 թվականին Փարիզի խաղաղության կոնֆերանսին եւ նույն թվականին Ազգերի լիգային Ադրբեջանի ժողովրդաբարական հանրապետության գրանցման համար ներկայացրել են քարտեզներ, որոնք ներառում են Հայաստանի Հանրապետության Սյունիքի Վայոց ջրի մարզերը ամբողջությամբ, ինչպես նաև Արարատի, Արմավիրի, Գեղարքունիքի, Տավուշի, Լոռի եւ Շիրակի մարզից որոշակի հատվածներ։ Այսինքն, այս ամենակնհայտ է դարձնում, որ Ադրբեջանի սահմանադրությունը պարունակում է տարածքային պահանջներ Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Բայց կարևոր է արձանագրել նաև, որ մենք դա չենք դարձնում բանակցային թեմա։ Մենք չենք բարձրացնում այդ հարցը, ինչու՞, որովհետև խաղաղության պայմանագրի համաձայնեցված տեքստում մենք ունենք դրույթ, որը ասում է հետևյալը, որ կողմերից որևէ մեկը չի կարող հղում անել իր ներքին օրենսդրությանը որպես արդարացում տվյալ միջազգային պայմանագրի դրույթները չիրականացնելու համար։ Այսինքն, մենք մի կողմից տեսնում ենք, որ Ադրբեջանի սահմանադրության մեջ կան տարածքային պահանջներ Հայաստանի Հանրապետության նկատմամբ, բայց մենք այդ հարցը չենք բարձրացնում խաղաղության գործընթացը փակ ուղի չմցնելու համար։ Այդ թվում այն պատճառով, որ մենք համարում ենք, որ խաղաղության պայմանագրի իմ խոսքի սկզբում հիշատակված տեքստը ամբողջությամբ արձանագրում եւ հասցեագրում այդ խնդիրը, եւ միջազգային պայմանագրով մենք արձանագրում ենք, որ կողմերը իրենց ներքին օրենսդրությանը չեն կարող հղում անել միջազգային պայմանագրով, խաղաղության պայմանագրով արձանագրված պարտավորությունները կատարելու համար։ Եվ հարգելի գործընկերներ, ըստ էության ես ուզում եմ վերադառնալ այն կետին, որ կետից որ սկսել էի, եւ եւս մեկ անգամ արձանագրել, որ սա իսկապես կարեւոր պահ է մեր տարածաշրջանի համար, որպեսզի մենք վերցնենք այն, ինչ համաձայնեցված է։ Ընդ որում, էլի եմ ասում, սա համաձայնեցվածը, ինչպես արդեն Ադրբեջանի նաև ներկայացուցիչներն են ընդունել, խաղաղության պայմանագրի բովանդակության, հնարավոր բովանդակության ըստ էության 80%-ն է։ Այսինքն, մենք ունենք ավելի քան միասին, եւ Հայաստանը, եւ Ադրբեջանը, ավելի քան հսկիչ փաթեթ, եթե պատկերավոր արտահայտեմ, խաղաղության պայմանագրի համար։ Եվ մենք առաջարկում ենք 13 գումարած 3 համաձայնեցված դրույթները դնել սեղանին, ստորագրել հիմա որպես խաղաղության պայմանագրի եւ անցնել հետագա հարցերի քննարկմանը։ Եվ ուզում եմ նաեւ հատկապես հույս ունեմ հեղինակավոր այս լսարանը կհամաձայնվի, երբեք որևէ տեղ չի եղել որևէ պայմանագիր, որ հասցեագրի եւ լուծի բոլոր հարցերը։ Չկա այդպիսի պայմանագիր պարզապես։ Ինչ պայմանագիր էլ կնքենք, եթե նույնիսկ մենք կնքենք պայմանագիր 20 հոդվածով, 30 հոդվածով, 40 հոդվածով, 50 նույնիսկ 100 հոդվածով, էլի մնալու են 200 հնարավոր հոդվածներ, 300 հնարավոր հոդվածներ, որոնք տվյալ պայմանագրում լինելու են չլուծված։ Չկա երկրներ, որոնց
հարաբերությունները կարգավորվում են մի պայմանագրով, բայց շատ կարևոր է դնել այն հիմքը կամ ավելի ճիշտ չմերժել այն հիմքը, որը արդեն դրված է մեր մի քանի տարվա բանակցությունների արդյունքում, եւ ես հույս ունեմ, որ մենք առաջիկայում առիթ կունենանք ստորագրել խաղության պայմանագրի արդեն իսկ համաձայնեցված մասը, համաձայնեցված տեքստը եւ անցնել հետագա բանակցությունների մնացած հնարավոր հարցերը լուծելու համար։